Ամեն տարի Գարնանը, Մեր թաղի տղերքը եւ այլ սիրված հեռուստասերիալների պրոդյուսեր Ելենա Արշակյանի հերթական նոր հեռուստասերիալը շուտով եթերում կլինի։ Հեռուստասերիալը եթերում է լինելու ընդամենը մի քանի օր անց, սեպտեմբերի 5-ից։ Արդեն հայտնի է, թե որ դերասաններն են լինելու գլխավոր դերերում։ Գլխավոր հերոսին մարմնավորելու է բոլորի կողմից սիրված ու ճանաչված դերասան Նորայր Եղյանը, ում վերջին անգամ հեռուստադիտողները տեսել Սելեն ծաղիկներ ցանտակ հեռուստասերիալում, իսկ գլխավոր հերոսուհուն մարմնավորելու է լքված ամրոցի պահապանները հեռուստասերիալից, հեռուստադիտողներին հայտնի դերասանուհի Մերի Մովսիսյանը։ Հեռուստասերիալի հիմքում ընկած է երկու սիրող զույգի պատմությունը, ովքեր ինչ-ինչ պատճառներով բաժանվում են։ Գլխավոր հերոսուհու անունը Լիլիթ է։ Լիլիթի մորը խոստանում են փակել աղջկա բոլոր պարտքերը, միայն այն պայմանով, որ նա սխալ վկայություն կտա աղջկա դեմ, և դատարանում կասի, որ Լիլիթն է սպանությունը կատարել։ Դրանից հետո էլ Լիլիթին բանտ են ուղարկում։ Հենց այս խորհրդով էլ հեռուստասերիալը ունի 30 արծաթ վերնագիրը։ Հեռուստասերիալում ևս կտեսնեք այլ սիրված դերասանների, օրինակ Ելենա Բորիսենկոին, ում բոլորը ճանաչում են լքված ամրոցի պահապանները, ծաղիկներ ցանտակ և այլ ճանաչված հայկական հեռուստասերիալներից։ Գրեք մեկնաբանություններում, արդյոք պատրաստվում եք դիտել այս հեռուստասերիալը և որ դերասաններին ևս կցանկանաք տեսնել այս նոր սերիալում։ Նաև բաժանորդագրվեք մեր ալիքին հեռուստասերիալի վերաբերյալ նորությունները բաց չթողնելու համար։ Բարի ուս երեկո, իմ սիրելի հետևորդներ, ես ձեզ մի խնդրանք ունեմ։ Խնդրում եմ ինձ հուշեք, թե 35-ից 40 տարեկան հայ դերասանուհիներից ում կուզեք տեսնել մեր նոր հեռուստանախագծերը։ Տատեսությունում աշխատելով դուք կարող եք ձեր եկամուտները հասցնել այսքան, չէ՞, հասճան, ասա։ Հաժան աշխատավարձ ես հաշվում։ Բաժանում եմ, եկեք հերթով։ Գոգ, դու ինչ կան ես։ Հերթի մեջ եմ։ Իմ ավելի շատ է։ Հիշում եք հին փողերը, տեսեք, հին 100 դրամանոցներով է հիշում։ Ստե եվրո ունենք։ Վայ, հասույս, ինչքան ես ռուսական, ռուբլի։ Խնդրեմ, տեսեք։ Ել հասույս աշխատավարձն եմ։ Գոգ, պատկերացնում քոնը ինչքան եմ։ Եկեք մեր մոտ աշխատելու, ես սենց փողեր կստանեք։ Մինչև ԶԼՄ-ները կգրեն, միայն պատկերացնեք ինչքան աշխատավարձ են ստանում հեռուստաընկերությունում աշխատողները, ստիպված եմ հիասթափեցնել ձեզ։ Այս ամեն ինչը մեր աշխատանքային ռեկվիզիտն է։ Այո, խնդրեմ, այս դոլարի վրա գրած է բերան-բերան։ Հոփի։ Հա, Արմին։ Արմի հատ նայ հյուր ունես։ Արի։ Արի։ Այ արջու։ Արմինեի ածականը բոլորը գիտեն, ինքը մեր արջուկն է։ Արցուկ չկա։ Ինչ արցուկ չկա։ Եմ արցուկ։ Ոչ, ոննա։ Բարի օր, սիրելիներս, մամաներ ջան, որ դուք ինձ այդքան գրում եք, մեր բալիկը լավնա, մեր բալիկը տաղանդավոր դերասանուհին է, ուշադիր, 5-ից 6 տարեկան աղջիկ բալիկների մամաներ, գրեք Գոգին, գրեք ու ձեր բ**ին մենք կհրավիրենք նկարահանումների, այնպես որ սպասում ենք, հետո չասեք չմաս։ Այ դուրս է։ Շնորհակալություն։ Բրավո։